այսօր մեր իրականության մեջ շատ հաճախ հակասական դրամատրություններ եւ կարծիքներ բախվում են մեկը մյուսի, հատկապես աշխարհի վերջի եւ այսօրվա իրականությունների հետ կապված, որքանով դրանք մեկը մյուսի հետ կապված են։ Մանավանդ, երբ որ մենք խոսում ենք այսօրվա մեր իրողության մասին եւ այն ամենի շուրջ առիթ ենք ունենում մտածելու, թե ինչ է տեղի ունենում առհասարակ աշխարհում մարդկային մեր կյանքում, ցավոք սրտի երբեմն մենք շատ հաճախ ավելի ճգնաժամային եւ ավելի կրիտիկական պահերին է, որ առիթ ենք ունենում անդրադառնալու, երբ որ ինչ-որ մեծ խնդրի առաջ ենք կանգնում, երբ որ մեծ մի աղետ է տեղ ունենում, մենք նոր հասկանում ենք, որ ինչ-որ ճգնաժամ կա այս աշխարհում, մարդկային հարաբերությունների մեջ, հասարակական կյանքում, քաղաքական կյանքում, սոցիալական տարբեր հարթությունների վրա, եւ ցավոք սրտի միայն մեծ աղետների եւ մեծ խնդիրների ժամանակ է, որ շատ հաճախ մենք ընդհանուր առմամբ առիթ ենք ունենում անդրադառնալու մեր այսօրվա իրականությանը։ Այն բոլոր չարիքները, աղետները, պատերազմները, մարդասպանությունները, բոլոր երևույթները, որոնք այսօր մեր իրականության մեջ կան, առկա են եւ մեզ անհանգստացնում են, շատ հաճախ մենք սովոր ենք այս ամենին նայելու կողքից, հարևանցի հայացքով, միշտ մտածելով, որ դա մեզ հետ որևէ առնչություն չունի։ Եվ երևի թե ամենամեծ չարիքը եւ ամենամեծ սխալը մարդկային մեր կյանքի այս է, որ մեզ թվում է, որ որևէ երևույթ, որևէ աղետ, որևէ չարիք որևէ կերպ մեզ հետ կապ չի կարող ունենալ, մոռանալով, որ յուրաքանչյուրս էլ վերջին հաշվով ապրում ենք մեկ ընդհանուր աշխարհի մեջ, եւ այս աշխարհը հատկապես իր տենդենցներով, տեխնոլոգիական զարգացումներով ավելի միտված է ավելի փոքրանալու, ավելի մարդկանց իրար կողք հավաքելու եւ համախմբելու, եւ այս իմաստով մենք չենք կարող անտարբեր լինել մարդկանց ցավի, կարիքի, սովի ու աղետների տարբեր երևույթների պարագային։ Հետևաբար մեզ համար օրվա խորհուրդը, օրվա պահանջը նաև, որ մենք կարողանանք պատասխանատվություն կրել այն ամենի համար, ինչ որ տեղի ունենում մեր շուրջը, ամեն մեկս անհատապես, եւ քրիստոնեական վարդապետության ամենակարևոր եւ ամենահիմնական գաղափարներից մեկը սա է, երբ որ մարդը դիմացինի հետ, առհասարակ աշխարհի հետ, այն ամենի նկատմամբ, ինչով ինքը շրջապատված է, այդ ամենին վերաբերվում է այնպես, ինչպես որ կցանկանար, որ իրեն վերաբերվին։ Սա այն ոսկե օրենքն է, որ Քրիստոս մեզ թողեց, եւ ցավոք սրտի մենք չունեցանք այդքան մեծ իմաստություն այս ոսկե օրենքը ոսկե տառերով դաջելու մեր մտքին, մեր սրտին եւ մեր հոգուն։ Հետևաբար հոգեոր մեր կյանքի համար շատ երևի թե հեշտ է ուսերը թափ տալ եւ անցնել առաջ, մտածել, որ այս ամենը ինչ որ տեղի ունենում մեր հետ կապ չունի, բայց շատ ավելի ստեղծագործաբար կարող ենք մոտենալ, պատասխանատվորեն մոտենալ, հասկանալով, որ այն չարիք, այն աղետները, այն բոլոր բացասական երևույթները, երբ որ ինչ որ տեղ, ինչ որ մի մարդ է մահանում, զինվոր է մահանում, անմեղ մի քաղաքացի է մահանում, կարևոր չէ, առհասարակ մարդ են մահանում, երբ որ մենք հասկանանք, որ այդ ամեն ինչի մեջ մենք մեր պատասխանատվության բաժին ունենք, հետևաբար պետք չի մտածել, որ հրաշքով ինչ-որ բան պիտի մեր կյանքում փոխվի, այդ հրաշքը յուրաքանչյուրս պիտի գործենք առաջին հերթին մեր մեջ ինչ-որ բան փոխելով, միշտ հիշելով, որ այն ինչ որ մեր շուրջն է տեղի ունենում, այդ նաև մեր հոգում, մեր սրտում, այսինքն ինչպիսին մեր վերաբերմունքն են ամեն ինչ որ մեր շուրջն է տեղ ունենում, այդ ամեն ինչը իրականություն է դառնում, որով քանի դեռ մենք անպատասխանատու ենք, քանի դեռ մենք չենք կարողանում անդրադառնալ, որ իրականում սպառողի հոգեբանությամբ մենք միշտ պիտի կանգնենք նման փաստի առաջ։ Հետևաբար երկրորդ գալուստը կապել այսօրվա իրականության հետ, բառացիորեն մի քիչ ավելի մեզ համար այս պահին ձեռնտու չէ, այն իմաստով, որ եթե մենք ասում ենք, թե երկրորդ գալուստ է եւ մենք ինչ կարող ենք անել, այս կերպ նաեւ պատասխանատվություն են գցում մեր վրայից, բայց բոլորս ենք պատասխանատու այն ամենի հանդեպ, ինչ որ տեղի ունենում մեր շուրջը, մանավանդ որ վաղվանից մեր իրական հայ առաքելական եկեղեցին սկսում է վարդավառի պահքը, ուրեմն պահքը հենց լավագույն առիթն է անդրադառնալու, վերարժևորելու մեր կյանքը եւ վերանայելու այն արժեքները, որոնցով մենք ապրում ենք։ Եվ եթե յուրաքանչյուր մարդ անհատապես ինքը իր անձի համար պատասխանատվություն կրի, ամեն մարդ փորձի ինքը իր կյանքը փոխել, մեր կյանքը, մեր աշխարհը իրապես կվերածվի դրախտին։